թե իրանք հա երկու ամսվա մեջ փաստորեն իրանք դեռ չեն կարողացել ճշտել այդ ոստիկաններին, երբ որ նկարներով կա, ասում եմ իրար այդ բարձանանք քո կաբինետ, զանգահարենք 5 րոպեվա մեջ անազգանները, նկարները ուղարկենք 5 րոպեվա մեջ անազգանները տան։ Էլի երկար բարակ հետաքննությունն է, ընթացքը, փաստաբանը ճշտում ենք, ես ենքանում ենք նենքան։ 22 ամսվա մեջ դեռ որևէ ոստիկանի չեն կանչի արձակմության։ Եվ իսկ գոնե իմացել եք գրավոր հրաման եղել է մեզ բերման ենթարկել թե ոչ, այդ հարցն էլ իրանք դեռ ճշտման մեջ են, այսինքն երկու ամսվա մեջ փաստեն որևէ բան չեն արել, որևէ բան չեն արել։ Եվ էլի որևէ բան չեն արել, որ ասած որևէ բան չեն արել։ Եթե փաստաբանը ինչ որ օրինակ նկար տարել է, ես հենց ցույց տվել, ասես ես մարդու դեմքով ոստիկան Դա բարձ պրոցես է իրանց համար, երբ որ ասենք հակառակը, երբ որ մենք ենք որևէ մեկին, նույն ոստիկանի պաստորեն ուղղակի խոսակցությունը լավ չի ստացվում, կես ժամ հետո մեր տնով, տեղով, ամեն ինչով մեզ իմանում են, երկու հատ քրեական գործը արդեն հարուցած է լինում մեր վրա։ Վերջի դեպքերը բանում որ եղավ, մեր ծնողներից ասին զինվորականի համազգեստի նկատմամբ բռնություն, երկու ժամվա մեջ եկան տնից տարան, մի անգամ ամեն ինչ իմացան մի անգամից, ահուն ազգանով, բանով, սկի կամերաներն է չէին նկարել, այս փաստերը ներկայացնում ենք, ասում ահուն ազգանով, ասում են մենք գիտենք, դուք չի ասում, դուք բերեք տվեք ահուն ազգանով, բա դուք ինչի համար եք, որ պտի էլի ծնողները բերեն, է տենցա դուք թողեք ռատներդ կաշեք, մենք հետաքնություն կանցկացնենք, մենք ինքներս էլ մեր դատաստանը կտանք էլի։ Ուրեմն գիտեք ոնց, այս դեմագոգիան ընդհանրապես արդեն 18 թվականից գալիս է, խելամիտ ժամանակահատված, խելամիտը որքանը, ասում ենք օր ասեք, ասում է օր չենք կար ասենք, շատ կարճ խելամիտ ժամանակահատվածում մենք այդ ամեն ինչը կամ կճշտենք դեռ ովքեր են, դեռ չենք հարցականել, կճշտենք ովքեր են։ Հանդիպել ես գործը քնող քնիչը և համապատասխան վարձությամբ է։ Ձեր նախորդ ասածը փաստաբանը հարցրել ձևակերպի և դիմի, դա մնում է ուժի միշտ, ճիշտ եք հասկանում, թե ես հանդիպում արդեն ձեզ Այնպես չի, որ քնիչներին կամ նույն այդ վարչության պետը որպես անձ կարող ենք որևէ բան ասել, այսպես իրենց հայացքից երևում է, որ իրանք ուզենա են, որ կարգերը փոխված լինեն, երկու ժամվա մեջ ես ամեն ինչը փակեն, էլի իրանք, այսինքն երևում էր, սրտացավություն կա, բայց կաշկանդ բացությունը պարզ երևաց, այնպես որ փաստաբանը կաշխատի, իրանք կձգեն ինչ կլինի, պարզա, որ քանի այս իշխանությունն է, որևէ արջի լծվի, այսինքն տպավորությունը տենց էր։ Առաջարկ եղել է նույնականացնելու, հնարավոր է, որ ծնողները ոստիկանների նկարներով, անձնագրերով ներկայացնենք միջական կոմիտեին։ Կարծում եմ, որ ոչ, չենք անի մենք նման բան, այսինքն մնում է մի հատ ոստիկանի գործը անենք, մենք մեր խնդիրները թողած հիմա այդ դեպքում վարչապետը թողե գնա, գնանք վարչապետությունը անենք, շատ ավելի հեշտ էս հարցերը կլուծենք, քան թե մի հատ քնիչի գործ անենք, ավելի բարձր գործեր չկա, թողեն գնան, հիմա ծնողներով կհավաքվենք, մեկը բնան կվերցնի, մեկ արտակին գործերը, մեկ վարչապետ կդառնա, երկիրը կփրկենք էլի, հիմա բնգնենք երկու հատ ոստիկանի անուն գտնելու համար, բերենք տանք իրանց, բայց իրանք ինչի համար են, մեր աշին փող են ստանում։ Եթե իրանք կներես Արայիկ ջան, եթե իրանք չեն կարողանում այդ ոստի անձնական կառույցից մինչև ստեղ լրիվ անգործության ու ամենացածր մակարդակի վրա է, եթե դրա կարիք լինի, մենք դրանով կզբաղվենք, չնայած մենք արդեն գիտենք անգիր ովքեր են իրանք։ Չենք արում, ես պետք է իրանք։